از خارنوشت چه دراما چین ها J'espère que Gop va cet ensemble. Nei, jeg tror vi kan bare ta grensen, ikke? Vodka Bacek, tak jak. Արխայի մնացի գոշի մանացի ցավտանը Մենք ձեզանից ավել շատ շահագրգռված ենք էս նորմալ անցնի Ներկա չեն Կարո՞ղ արչալ մեկը չէր որ մենք դիզասի սпасեցի 5 րոպե սпасեցի 10 րոպե սпасեցի Բայց միջոց սпасեցի Ներկա բան են կարավոտի Կարավոտի ջենի կայնա սпасեցի Բայց իր հայ կիլոմետրի դասը սպանոս օկտեմբերի 2-ից ինչ ամեն գալիս օկտեմբերի 2-ից Կարո՞ղ Արտուր, մոտքը 32-28 տարի բացեք։ Բիրոկելուի շամային, ցե։ 32-28, յուրա, հուլիա։ Հա, հետ ասա թող գնան։ Ձերոնք հետ գնան։ Հաջի չեք անում։ Հետ բաց։ Այսպես կան 28։ Բարոշ, որապես շնորհակալ եմ, ապրեք։ Կոնտակտ վերցրի, հանիքին ասես, որ ամսի երկուսին 3-7 օր 5 հոգու եթե հանկարծ մարդ էս պարզվի ուրիշ ստեղ չեմ եւ այլն մի օր երկու օր այ այս կամբանը չելի եթե որույց է մեկը այս ժողովրդի կար ասեր Ո՞նե ինչ որ իստանջել դերակատարած։ Մենք բավարարված ենք։ Հույսով ակնկալիքով ամսի 2-ին դեպի։ Բայց ինչ որ թուղթ բան ունեք, կբեք։ Ունենք, ունենք, բաներ կունենք, բաներ ունենք, չեն կարա, չէ։ Ինքնաբուխ մարդիկ եկել են։ Չէ, եկեք սենց անեք։ Մի հատ նամակը իմ մոտ կա։ Նախկինում այս ամսին որ նամակը։ 26 տարվա խնդիրը ինքան է դիմել տարբեր ինստանցիաներով, տարբեր մակարդակներով, օգտախարեմ ընդունել են օկտեմբեր 2-ին պահանավոր։ Օկտեմբեր 2-ին 5 հոգու։ Դե եկեք արտաշենցիներ։ Արտաշենցիներ հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բարև շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խոսեք, պասեք, արտաշեն չիները։ Արտաշեն չի քնող քու։ Դա հետո։ Դուխո, դուխո։ Մի խնդրեմ։ Տովեք, տովեք, մայրիկ ջան, դուր։ Դու մայրիկ։ Ամայքան է։ Ինչ կան։ Գնամուր դիրոպե, դիրոպե։ Այն դուրը մի հաստիա, շատ եմ քնտրում։ Որը կազմում է։
6 հանշնյակ խնդրում եմ։ Մայրիկ ջան, չի կարող ասել։ Պետք է լսեմ, չեմ կարա բոլորիդ միասին։ 600 մարդու ստորակ։ Մեր պարոն Հարկարժան Մարսպետ Գագիկ Մերիջանյանը, Գագիկ Մերիջանյանը, մեր Հարկարժան, երբ եղել է բանի Արմավիրի մարզի Մարսպետ, անօրինական ձևով իր 6-7 հոգի Մարսբանից, Մարսպետարանից եկել է գյուղապետարան, զանգել է նախ գործող գյուղապետին, քանչել է գյուղապետին անօրինական ձևով դուրս եկել է պեչակնիկը, տվել է ժպի, տվել է ժպի անօրինական ձևով գինոսյան սիրարտին, որը կատարվել է, այո, հիմա ես ինձ ո՞տի վրա այդ հարցը չեմ, սա դատարանի որոշումն է, որ անօրինական է, ո՞նց է դատարանի որոշումը, ամսի 6-ին, ամսի 6-ին, որ անօրինական է, ազատել սենակը տալ, որտեղ ոչ ոք չի, դիպերտեք ժողով, իրոք է տարածքային կառավարման նախարար, դուք բոլորդ երեկնուտից եք, հա, դուք էլ եք երեկնուտից, Այդպես բացել ենք։ Ուտիշ բաց։ Եղեք, մենք դերչենք հայրիկ ջան։ Այո։ Քանի որ ասենք գյուղապետին հանել, հա։ Այո։ Հիմա դու գյուղապետին պաշտպան։ Այո, մեր նախկին։ Բացի այս հատվածը զբաս թող։ Ոչ ոք չի դատավոր։ Պարոն Փաշինյան կներ եք էլի։ Բանը Գասպայրան Ռուստամ Գասպայանը նախկին բարգավաճը, որ վարկաբեկվածա իր փեսային մարդպետ։ Եկեք սպասեք, ժողովուրդ ջան, այդ մանրամասները հիմա պետք է տարածքային կառավարման նախարարությունը զբաղվի, ես այն չեմ կարող ասել։ Հիմա դատարանի որոշումը կա, բայց ոչ ոք իր կատար չի ածում։ Մենք ստեղից չենք գնալու։ Վարչապետի մտքանդի։ Դատարանի որոշումը կա, կատարողականը չեն թողում։ Մարզպետարանը կառավարում է դատարանի որոշումը։ Ժողովուրդ, եթե ձուտ իրավականն այն, կարող է բողոքարկում, բողոքարկում։ Ոչ, բողոքարկման բան չկա։ Սենց կանենք, էս պետք է բանը։ Զանգեմ պոլիսի։ Մեր հույսը դուք եք, արի վարչապետ, էլ չգիտեմ, մենք հավատում ենք ձեզ, հավատքով եմ ենք։ Այ ես իմ երկրորդ հերոսը, որ ազգի հերոսը, առաջիկից ես եկել եմ ձեր ցույցերին, միշտ մասնակցել եմ, ազգի հերոսը, երկրորդ տղան, հենց հիմա էլ պատրաստեցեք։ Բոլորս էլ հարց գելի որ ստեղ են։ Պարոն պապերստու ստեղ ներն էլ ավիշ։ Ինչ խնդիրը, դատարանի որոշումը։ Հիմա ո՞նց հիմա դուք բոլոր նախարարություններում ձեր գյուղի ներկայացուցիչներ են։ Այո, որտեվ գյուղացիք, ասես կուշտ են։ Այսինքն հիմա այս պայն ձեր մոտ է։ Հիմա ձեր գյուղի ներկայացուցիչները տարածքային կառավարման նախարարի մոտ են գնում և քննարկելու զարդը։ Այո, պարոն վարչապետ, եթե չքննարկեն, մենք հասկացան, ժողովուրդ ջան, ինչ որ օրինական է, ինչ որ ճիշտ է, ինչ որ արդար է, այն իրականացնում։ Այո, մենք էլ, այո։ Բայց ես հիմա բան չեմ ասում, ես երաշխավորում եմ, որ հարցը ոնց օրինական է, տենց կլուծի։ Պայմանավորվեց։ Պարոն վարչապետ, խնդրում եմ մեզ լսեք, մենք… Դուք որ գյուղից եք։ Ես գյուղից չեմ, քաղաքից եմ, մի բրդեք խնդրում եմ։ Պարոն վարչապետ, ես ձեզ խնդրում եմ, մենք 4 տարի է տանջում ենք, մենակ ես չեմ, 200… Խնդրում եմ լրեք, ժողովուրդ։ Պարոն վարչապետ, մենք Սայաթ-Նովայի Խանջյանի գնունու կցված Սայաթ-Նովա Խանջյանի Համլետ Ամիրխայանին, որ ստիպեց 5 ամ խնդրեցին, որ ինքնասպան եղավ իր դաչայում։ Գործարար Համլետ Ամիրխայան ՍՊ 4 տարի առաջ։ Մեր տները բանկերի տակ, անօրինական ձևով դրել են բանկերի տակ, խլել են։ Համլետ Ամիրխայանս խլեցին իր ունեցվածքը։ Անուններ չտամ, եթե կարիք լինի կտամ, իր ունեցվածքը խլեցին, մեր տները դրելա բանկի տակ։ 200 ընտանիք 100 հոգին հիմա ներսում են։ Ներսում Ղազարյանի հետ զրուցեցինք, բարձրացավ ձեր օգնականին, ասեց, հիմա էլի սպասում ենք, չենք ուզում առավոտից երկուս տեղ լինենք, դյուններ են գրել, 4 տարի ազ Լոքյանին գրել ենք, Հովիկ Աբրամին անցյալում գրել ենք, ձեզ գրել ենք, մեր գործը գտնվում է ԿԳԲ-ում, ԱԱՑ-ում, խնդրում ենք ընդառաջեք, որ
KGB-ում է, իր նամակը կա, Համլետ Ամիրխանյանը ինքն է, ԱԱԾ, ներողություն եմ խնդրում։ Նախքին բոլոր վարչապետները։ Մի րոպե, խնդրում եմ, Համլետ Ամիրխանյանը ինքնասպան լինելուց առաջ Արտվաշենի ժողովուրդը ասում են 26 տարվա խնդիր է, դուք ասում եք 4 տարվա խնդիր է, մյուս էսակ ասի 15 տարվա խնդիր է, հույս ունեմ հասկանում ենք, որ 15 տարվա խնդիրները 15 տարվա խնդիրները ներեգություն եմ խնդրում, Համլետ Ամիրխանյանը ինքնասպանություն լինելուց առաջ գրել է, անունները, ով է իրանք ցե ԱԱԾ-ում է գտնվում հիմա, բոլոր գործերը, մենք էլ ξերոքս ենք արել, ուղարկել ենք, խնդրում ենք մեր գործերը հիշեցնես հետաքրքրվում, ինչ ԱԱԾ-ի հետ համագործակցության դետալներ, մենք գրել ենք ամեն ինչ, ասում են օգնականը սպառում, պարոն վարչապետ, մենք խնդրում ենք, ընդառաջեք ու մենք գնանք, հավատացեք, ես չընդառաջելու, ես ձեզ օրինական դաշտում, ես չընդառաջելու ոչինչ պատճառ չունեմ, մարդիկ դուրսն են, տներ չունեն։ Հասկանում եմ, եղբայր, հասկան, բայց հիմա օգնականս կոնկրետ զբաղվում է այդ համար կտակ իմանանք, զանգենք, այդ չնեղություն չտան վարչապետին։ Ձեր համար Թացը 4-ից բարձր։ Պետք է պրոցես գնա, դա ժամանակ է տանելու։ Ես ձեզ հասկացա։ Դա այդ ժամանակը չի ունելու 3 օր, այդ ժամանակը չի ունելու նույնիսկ մի շաբաթ։ Չգիտեմ, երբ չեն ուզում, թող մի ամիս 2-ը։ Որովհետև ամեն օկնականն էլ այդ օկնականը զբաղվում է ինքը կոռուպցիայի դեմ պայքարի հարցերով օկնականը։ Եվ ինքը նաև այս կամ փաթեթներով զբաղվում է։ Մեզ կանչեն, մենք նորություններ կասենք, կլրացնենք։ Մենակ մի բան երաշխավոր, մենակ մի բան երաշխավոր։ Որևէ պատճառ չունեմ, որևէ պատճառ չունեմ, որ օրինականությունը չպաշտպանվի, չկա տենց պատճառ, եթե օրինականությունը պաշտպանելով կպարզվի, որ պրոբլեմ էլի չի լուծվում, պտի իրար հետ նստենք, խոսանք, խելքի տանք, այս պրոբլեմը լուծվող է, լուծվող չի, ո՞նց է լուծվող, մենք ինչ պետք անենք, դուք ինչ պետք անենք, միակ բանը, որ ես երաշխավորում եմ, որ ոչ մի պատճառ չկա, որ չուզենան, որ ձեր հարցերը ես հասկանան, ինչ պետք է մենք կգանք կգրենք, ով արե, ինչ արե, շատերը շատ բան գիտեն։ Պարոն վարչապետ, մի արենի համար եք։ Բանկերը կարևոր է։ Մայրիկ ջան, նամակը տվել եք, մի բաժան սպասեք։ Բանկերը։ Այդ որտեղ են, այդ որ շենքերը։ Խանջան, Կինո Ռասիան ուղիղ 69-ը, Սարդնովակ 41, Խանջանի հարցանք չեն, իշ մեկը չարեցի վրա։ Համլետ Ամիրխանյան սպել։ Այս բանը գնունի տարած։ Ապրեք, ապրեք։ Մի հատ չի, 5 հատ շենք։ Պարոն վարչապետ, անօրինական։ Հա, բայց հարցով ընդհանրապես զբաղվում ենք, մենք զբաղվում ենք, որ Եղբայր 4 տարի է, 4 տարի։ Մենք հիմա բանի այդ գնունու կառուցապատման ծրագրի մասին։ Այդ մի հատ այնպես մեծ շենք անդեղ է։ Շենքը կանգնած է, պատրաստ կանգնած է։ Հա, շենքը կանգնած է։ Այդ բանկը վերցրել է այդ շենքը, բայց չենք հասկանում ո՞նց է վերցրել։ Ես այնտեղ տուն ունեմ, բանկը վերցրել է։ Կոնվերս բանկ, Արջին բանկ, այլ որ բանկն է։ Մի 3 բանկեր են, որ անօրինական վերցրել են մեզ, զարգացման բանկ։ Ու բոլոր գործարքների մեջ կան մութ անօրինական։ Մարդիկ տան մեջ նստած, Կոնվերս բանկը վերցրել է գրավադրել, մարդը տան մեջ նստած։ Լավ, հա, հիմա այդ 78-80-ը։ Մենք գնացինք, սպասում ենք։ Ինչ ենք պայմանավորում։ Զանգեմ ձեր օգնականին, ես համաձայն տվել եմ իր այդ կապը կպահեմ Արենի հետ, խոսեմ նայրի։ Դες ինձ խնդրում ենք պարոն վարչապետ, հետևողականություն։ Մենք գնացինք, ձեզանից շատ շնորհակալ ենք, սիրում հարգում ենք։ Տեսակ լսեմ, տեսակ լսեմ։ Նայրի միջոցով կապեք, կապը պահեք։ Մենք հասկանում ենք, չէ, որ ասենք ենթադրենք, կարող է ասեք, որ այդ թեմայով ինչ որ բան կա եւ այլն եւ այլն։ Կարող է մի ժամում չարձագանքենք, կարող է մի օրում չարձագանքենք, կարող է 3 օրում չարձագանքենք, բայց մի բան ձեզ շատ սիրում ենք։ Մի բանում երաշխավորված զգացեք, ոչ մի պատճառ մենք չունենք, որ որևէ բան կամ թաքցնենք կամ կոչենք։ Մենք ոչ մի բանի մեջ ոչ ներգրաված ենք, ոչ է պատրաստվում ենք ներգրավել։ Մեր միակ խնդիրը ամիսներ, տարիներ նորից չգանք, չգնանք։ Ձեզնից դա ենք խնդրում։ Այդ այդ արդեն հարցի ծավա, ես հարցը չգիտեմ այս պահին, որ ասեմ, այ դա կտևի այսքան կամ կտևի 5 տարի կամ կլուծվի կամ չի լուծվի, թողեք մի հատ հարցը հասկանան նոր, բայց օգնականը զբաղվում է, ինքն էլ կզեկուցի, ազգային անվտանգությունից էլ կհետաքրքրվեմ ինչ պատճառով։ Ցեսուն ձեզ շնորհակալություն, եկեք, կենորը ես ձեզ հետ չեմ խոսել։ Դուք մանը մի հերեք, շնորհում եմ Մայրիկ ջան։ Հեսա հերթով լսելու ենք, մի խնդրեմ ձեր օգնականի հետ չեմ ասել։ Նորացին երեխա, մի լոպես պասի։ Եղեք նոթի։ Այո։
Ուպրիտոմ քնած եմ։ Ձեր ներկայացուցիչը նոր խոսեց։ Ես զանգեցի տարածքային կառավարման նախարարին։ Պարզվեց ձեր ներկայացուցիչներ մի մաս արդեն իր հետ այդ հարցը քննարկում։ Հիմա ես ձեզ մենակ մի բան եմ ասում։ Ինչ որ օրինական է, օրինական ընդհանրապես տանը։ Ես չեմ ասում, ես հիմա չգիտեմ օրինականությունը ինչ հա տվյալ ձեքում, օրինականությունը ձեզ այն այն որ դուք եք ուզում թե ինչ, բայց ինչ որ օրինականը դա կա։ Ձեզ ուղարկել ենք։ Ձեզ ուղարկել ենք։ Ստորագրությունները, ժողովրդի ընտրողների բանը, պասպորտի տարածքային կառավարման նախարարությունն է զբաղվում։ Դե պարոն Փաշինյան, մենք դուխով, դες քու դուխով։ Եկել եք, մասնակցել եք ամեն ինչի, բայց հիմի էլ Իմի լայմար խաղաց է, մտեր արմավիր, մենք բարգավաճի վեճ ունենք։ Արմավիրի մարզա մտեր։ Ամբողջ ժողովուրդ քո հետ է։ Արմավիրի մարզա մտեր, ես մարտը բարգավաճա խաղում։ Ձեր ազգանի նշանակ։ Կարապետյան։ Պարոն Կարապետյան, ես ասում եմ, ինչ որ օրինականը, օրինական ընթացքը ստանա։ Հիմա ես չգիտեմ, տեսա որ դատարանի որոշում կա, բան կա, բայց մյատ կա։ Ցավը տանեմ, հենց տարածքայինն էլ է գիտի։ Տարածքային մեր գյուղապետին ասես, մեր ընտրած ասես գնացեք աշխատեք։ Գնացելա հետևից հրաման են տվել մարզպետին, մարզպետը եկա պեչատը ձեռից առավ, տվեց այդ հիմի դուք եք ես մարզով։ Ինչ անում է։ Իրինչո։ Եթե լավ գյուղապետիննա չէին գայից տեղ։ Լավ, լավ, ճիշտ։ Մեր խնդրանքը, այն է որ հետևեք։ Սրան հետևեք։ Դուք հետևեք։ Շնորհակալություն։ Հետևեք։ Չթողեք տարածքայինի վրա, մարզպետի վրա եղեկներ գնունին այդ բաններ։ Հա, դա գնունին։ Մարզպետը, պարոն Փաշինյան, մարզպետը դուք չի ընդունում։ Դες եկելա։ Բանը երկու երեք գյուղերը մանա եկել, մեր գյուղ չի եկել մտել։ Դե դա որ մարզպետը չի ընդունում, ուզած վարչապետը։ Հա, չի ընդունում այդ մարտը։ Այդ մարտը ասում է, ես ասերեմ իմ ասածը պետք է լինի։ Լավ, եկեք։ Պետք է բարգավաճելնես։ Հասկացավ, հասկացավ։ Փաշնյան կարա քիրարեն։ Բացի, դուք ես բացի։ Ես քո ցավը տանեմ, ես էլ միրոպ երեխուն հանեք, էլի ստեից խնդրում եք։ Նկարեք։ Հանեք։ Մի բար դիմավ մտածի հաստատ չեմ գնում։ Մենք դուխոք ու կողքին ենք։ Պարոն Փաշինյան, պարոն Փաշինյան։ Ժողովուրդ, հաճ մեկա բոլորի թե չեմ հասցնել։ Նկարում պեչի։ Հայա։ Արդեն քիքան։ Արդեն ինքը հարց։ Հայ ժողովուրդ, կարամ գնամ թե չեմ։ Պարոն Փաշինյան, ինքը պետության կարիքների համար եկալել են, լուծարկել սեփականության իրավունքը տալ վարչական հատարում, ինձ ոչ մի կոպեկ չեն տվել, ես պայմանագիր չեմ ստորագրել, ինձ գումար չեն տվել, իմ 7 երեխա այդ փողոցն է, նայի ով կարա զբաղվես հարցով, արդեն 15 տարի է ինձ ոչ մի չի օգնում, տեղակից ինչ փոքր կոտրվում են, ես ներկայացրել եմ մի քանի անգամ ձեր անունով դոկումենտները, աստերը Փաստերը կա, շատ է դեպքում։ Փաստերը դատումենները ձեր անունով ներկայացրել են, որ ձեր գործը ուսումնասիրել են եւ պարզվում է, որ քան էլ հիմնավոր չեն։ Հիմնավոր է իմ բողոքը լրիվ հիմնավոր է։ Ես փաստեր ունեմ, որովհետեւ
Էլի գնանք, էլի գնանք։ Պաշտոնյաների շատերը ծախված են, դրա համար շանտաժ են անում էին։ Ասում ենք, քեզ փող են տվել, բան չունենք, փաստեր չունենք։ Եթե փաստեր չունես, ուրեմն չես տվել։ Ասկանա, ձեր դիմումից տեղակ այմ օգնականը։ Հիմի խնդրում եմ։ Ժոր, կարամ գնամ։ Չեմ կարամ, խնդրում եմ։ Ինչ պետք է անենք, ասեք։ չեմ կարա բոլորը կարդամ։ Դրա համար ստիպված եմ օտար նամակները, օկնականները, կառավարության բաժիները ուղարկում են Արմինեին, որ ինչ-որ վարք են ստանում, բայց ես ուզում եմ, որ դուք լսեք, մի վարքյան շատ չեմ բանալ։ Ասեք դե անց։ Ուզում ենք, որ մեր վարկերը փոխածում համալքետ մեկ էլ մեր արտոնությունները վերականգնեք։ Բայց ով է ձեր արտոնությունները վերցրել, որ վերա։ Դե ինչ Քոչարյանն է կա, բանեց, ես հերոստացույցի մի քանի ալիքով բան եմ արել, ելույթ եմ ունեցել, բայց հանվեց մի ռոլիկ, մի անգամ ցույց տվին ու հանվեց։ Դուք որևէ փաստաթղթով դիմել եք կարողանում։ Այո, իմ, այդ նոր որտավեսի ուղղակի դիմում նամակա, ուրիշ ինչ փաստաթղթ դիմի, ասեք ես տամ։ Ձեր կանչելներ։ Հա դե գժվացել եք։ Ասի, ասի, չէ, չեմ կարող ձեր կներեք էլի։ Չեմ կարող ձեզ ընդունել, իմ օգնականը դուք դիմումով արա։ Ես դիմումը հիմա տվեցի ձեր օգնականին, ուղղակի ուղարկում են Արմինեի մոտ, խնդրում եմ, միա դուք տեղեկանաք էլի, ես մանրամասը դիմումով գրել եմ, ինչ ա եղել, ոնց ա եղել, բան ու արտոնությունների մասին էլ եմ գրել։ Երկու երեք նկար արեք էլի։ Չորսը հատ արա։ Նայրի, բարոն Նայրի, խնդրում եմ էլի, բարոն Փաշինյանին կտեղեկացնեք, էլ ես էսպես չեմ կամ երկու բառով ասել, բայց խնդրում եմ արտոնությունային հիշացում դարձնել։ Շատ կներեք։ Հիմա ոչ մի բան չեմ խոստանում, մի հատ գործը ուսումնասիրեմ, հասկանամ որ։ Հա, ես գրել եմ ոդքի վրա։ Շնորհակալություն, ես դուրս եմ գալիս։ Ոչ, սպասեք հեսա։ Հա, բարոն վարչապետի։ Հայ վարչապետ ջան, ես Կրասնասեյսկի շրջան Արտաշեն գյուղից եմ, բայց պայմանավորվեցինք Արտաշենի հարցով պայմանավորվել։ Բայց քանաքերում եմ բնակվում, 26 տարիա քանաքերի բնակիչ եմ, ես ու տղաս։ Այ այս գոմի մեջ էպինակոքի վանդակի վանդացանք, վիրահատվեցինք հիվանդանոցը։ Ես բնակարանչուն եմ, մի օր տաշուն եք ուզում։ Ես պահին ես բնակարանչուն եմ, ես ապրում եմ քանաքեր աղավս փողոց առաջին տանը, այ այս վիճակով ես շատ հիվանդեմ տղաս։ Համոզված եմ, էլի արծվաշենցիներ կան ձեր վիճակում, ամս երկուսին կգան մարդիկ, մի հատ կհասկանանք խնդրի մասը։ Գիտեմ, բայց համոզված եմ, որ էլի արծվաշենցիներ կան, որ չունեն, ամս երկուսին մի հատ խոսանք, տեսնենք։ Ես գրեցի, ուղարկեցի, քաղաքապետարանը չէր հատկացրել ձեզ, տիկին ջան, բնակարան չունենք եւ բուջեն սկելա, ամեն անգամ եք պատասխանա, բուջեն սկելա, բուջեն հերիք հատանեիք, չսկիր, ամեն դիմելով ոչ մի կոպեկ չի։ Դենա փորձում ենք անենք, ընես որ չթալանվի։ Եվ մի փոքր վիրահատված կարգի գումար եմ ստամ, 15,000 կարգի, 20,000 նպաստ։ Ձեր ազգանունն է ինչ։ Շուշանյան Սաթի։ Տիկին Շուշանյան։ Արծվաշենի հարցով պայմանավորվեց։ Ոչ, ոչ, չանեք։ Ես ուղղակի խնդրում եմ։ Բարեմ գնալ։ Բարո Փաշինյան։ Բարո Փաշինյան։ Հակո բարենդեր, բանացքը դու հետ անցնի, դու արի առաջ։ Բարո Փաշինյան։ Փագես, փագես։ Դե որ թողեր են դեռ մեսեջ տեսնեի մի բան էլ ես կասեի էլի։ Փագես։ Գնա ածար, լապսոս։ Ինչ լինի, որ լուսաբանվի, ոչ, այլ
դատավորը տխտել է ինձ, կեղս փաստաթղթերով տունը ձեռից սխլել է, 11 տարի է պայքարում եմ, նպատակից չեմ հասնում. Հաղորդում եմ տալիս հատուկ քնչական ծառայ, ոտս մատավեսում եմ ջարդել տղաների համար, հատուկ քնչական ծառայությունում, հաղորդում եմ տալիս կատարածանցագործությունների մասին, ստանում եմ պատասխան հարգելի տեկին Դանիելյան, ձեր դիմումը կարդացինք, ասում եմ ես պատկառելի տարիք ունեմ 81 տարեկան եմ, որից 56-ը պայքարի մեջ անցել, ես հասկանում եմ ինչ բան է հաղորդումը, ինչ բան է դիմումը, ես ձեզ դիմում չեմ գրել, հաղորդում եմ տվել, ինձ կանչեք, եթե ես չկարողանամ իմ հաղորդմանը ստեր կաննեմ, իմ նկատմամբ քրեական կործանությունք։ Հաղորդում եք տվել։ Այո, ուշադրություն չէ դարձնում։ Ինչ հարց է։ Առաջինը ուզում եմ ամենաառաջին։ Դա խնդրում եմ տիկնոջ ուղեկցեք, մոտակա տեղը, որտեղ կարող ենք հաղորդման հանցագործության մասին հաղորդում տա, թող տա։ Կեղծ փաստաթուղթ են դնում, կեղծ, 6 ամիսակ ես Արցախում սահմանում։ Հասկացա, մայրիկ ջան, հասկացա։ Հիմա ձեզ կուղեկցեն, մյա ուղեկցեք, որտեղ կարա ինքը հանցագործության մասին։ Ինչու ինձ, ես ասում եմ, ինձ ասում են գնացեք Փաշինյանի մոտ, ասում են 3 միլիոն հայմի Փաշինյանի չեն կուզում ենք խոսել ենք, չէ, հանդիպել ենք։ Այո։ Ցավը տանեմ, գնում եմ ազգային անվտանգություն, ուղարկում եմ քնչական։ Ես ձեզ նամակ տվեցի ձեր տղաներին, որ հանձնեն ձեզ։ Նիկոլ Փաշինյանի մոտ, ասում եմ, նոր։ Մարիկ ջան, պայմանավորվեցինք հաղորդումը կտա։ Ասում եմ հարգելիս, 3 միլիոն հայմի Փաշինյանի չի կուզում է մարդուց, պետք է մտցնեմ հետը, փոխանակ բոլորս նրա վտանգություն, ինչ է ասում ամեն։ Չէ, բայց չեք ինձ ուղարկում Փաշինյանի մոտ, ձեզ ձեր չէ փախտատուղտերը մոտը սեզ եմ տալում։ Մարիկ ջան, հիմա ձեզ կուղեցեն, գնացեք հաղորդում, եթե ուզում եք դատախազություն երևի դատախազությունն էլ եմ, ստիպված հատուկ քնչական ծառայություն չեն դատարան դիմել, դատախազություն չեն դիմել, ինչ են ուզում ինձնից, ինչքան կրվել եմ, արել եմ հալա, թող են, հա, իմ ստեղծած անկյունս գլուխս դնեմ բարձին, հասկացան Մայր ջան, կարելի է գնալ, բանակին իմ փոշակից ամեն ամիս 5000 դրամ եմ ուծում, մենակ դրանով եմ ես ուրախանում, բանակին սրբիշ, կարողանում, երեխեք ջան, ձեր հարցը գիտեմ, չէ, մեր հարցը ուրիշ է, պարոն, ինչ Ելավ, գնացի, ապրես, որիշ բան չում ես ուն, ես որկամ ես վաղը չկամ, մենակ աղաչում եմ, խնդրում եմ ամուտանգություն թազրապատկիր, խոնն էլ, Վանեցյանին էլ, էն ինչա, Խաչատրյանին էլ, ես ժիրնամը, դե որ իմ անկյունս է խլել են, չեն թողում գոնի, գլխուս դնեմ բարձին ծերինչուրս վայել եմ, ժիրնամը, թող պատժվեն նրանք, չպատժվեն, Աստված կպատժի, բայց դուք լավ գացեք, դուք դողող գացեք։ Չէ, Աստծո վրա խենք թողում, Մայր ջան։ Չէ, ես Աստծո Պաստվածապաշտպանում եմ։ Չէ, օրենքով կպատժվեն, ինչի, ասեք։ Ես օրել եմ եղել հատուկ քնչական ծառայությունում։ Ոայ, էլ արդեն սե, էլ ճշում, նվել չեմ կարում ոտի։ Ոայ, ես ցավը տանեմ։ Որ դանել չանես, որ լսեցի, ես ցավով եմ։ Սեվրասեք ինձ կաշել եք։ Ես կեպի չէ դնացի։ Մի քայլ հետ դնացի։ Ընդհանրապես։ Պարոն բարձրացնեմ, ես չի անգամ կրծում եմ, 6 րոպե ու ինձ եմ դնացի։ Շատ չէ, 2 րոպե։ Որ բանկով։ Եթե ցանկանաք, 2 րոպե։ Ոնց անհատ։ Կտրամադրեք 5 գործարք հայերը։ Մեզ խաբերություն զոհին դա։ Այստեղ է, այստեղ է խնդիրը մեր։ Թող ինքն էլ հաղորդում դա։ Այսինքն վաշխառության զոհ է։ Մենք ամբողջ թղթը բայց դիմել եք իրավապահմանին։ Ես երեք եղա վերահսկողականը, որտեղ մենք պարոն Բանյանն էր ընդունել, ուղարկել էր թղթեր այնտեղ, ես պարոն Սանասարյանյանն ու ասացին դիմում գրի, ես գրեցի այդ դիմումը, բայց դե ոչ ման չկա, մեզ 3 օր ժամանակ են տվել, որ այդ բնակարանը հասնենք։ Պարոն Վարչապետ, մենին մետ կայդա գործող էր իրավապահ, որտեղ եթե տենց է աշխարհության դեպքում, եթե տենց ամբողջ հաստորով կարող եմ ներկայացնել։ Շատ լավ, Իրան էլ ուղեկցեք էլի թող։ Դուք պատրաստ եք հաղորդում տալ հանցավ, բախի չէ կարելի չէ։ Երբ ուղարկի սոցիալ նախարարությունը, բայց սոցիալ նախարարությունը չկա։ Բանը վերահսկողական ասեց կլուծեն, մենք սենց ընկանք բանը։ Լավ, լավ ժողովուրդ ջան, կներեք էլի պտի։ Մերսի շատ։ Մերսի։ 2 րոպե, շատ։
Thank you, Taran. Kylie chocolate. I'm going to go to the house. I'm going to go to the house.